Ուսումնական գործընթաց նոր ինչ-որ process մտածելու խնդիր չկա, որտեղ զինված ուժերում երկար ժամանակ գործում է տարբեր փոփոխություններով։ Կա երիտասարդ մարտիկի այդ կուրսը, որ անցնում են, դա կլինի առանձին ուսումնական զորամասերում, կլինի դրանք մարտական հերթապահություն գտնող զորամասերում, այսինքն նոր բան չկա, միգուցե կա փոփոխությունների կարիք, բայց ինքը համակարգը կա, աշխատում է։ Այստեղ խնդիրը այլ բանի մեջ է, եթե դիտարկենք online ողցանկը, որը նաև ներկայացրեց Հայկ Սարգսյան իր առաջարկում, պետք է հասկանանք, եթե օրինակ 2-3 ամսվա կուրս է լինում, զինվորական գրքույկի մեջ ինչ է գրվում, և դա հետագա ինչ պարտավորություն է դնում տվյալ անձի համար։ Այսինքն հասկանանք կառավարման, պետական կառավարման համակարգում կամ ցանկացած ոլորտում, որտեղ այսօր կա պարտադիր ընդգծված զինվորական գրքույկի ունենալու և ծառայություն անցնելու հանգամանք, ապա 2-3 ամսվա կուրս անցած այս խմբի համար ինչ հնարավորություն է ստեղծում և ինչ պարտավորություն է դնում։ Նույնը վերաբերում է, թե օրինակ պահեստազորի որ խմբում է նա ընդգրկվում, որովհետև հնարավոր ռազմական գործողությունների դեպքում լինի, հավաքների ժամանակ լինի և այլն, այդ խմբի ընդգրկվածությունից է կախված, թե կոնկրետ այդ քաղաքացին որտեղ է գտնվելու։ Սրանք շատ ավելի մեծ քննարկման հարց է, և համաձայն եմ ես, որ այս թեմայով առանձին քննարկման խորհրդակցությունների կարիք կա։ Նաև ես ևս այն մոտեցման եմ, որ մենք պետք է վերանայենք այն ցանկերը, որը ենթադրում էր առողջական հիմքով ազատումներին, որովհետև ակնհայտորեն կան խմբեր, ովքեր այսօր առողջական հիմքով սահմանված կարգով ազատում են ծառայությունից, բայց նրանց առողջական վիճակը օրինակ թույլ է տալիս տարբեր զորամասերում ծառայություն կրելու սահմանափակումներով, կասենք թե մեկ այլ սկզբունքով, բայց այդ հնարավորությունը կա, և հաշվի առնելով մեր մոբ ռեսուրսի հնարավորությունը և մնացած բոլոր գործոնները, ժողովրդագրական վիճակից և այլն, սա պետք է դառնա մեր նաև հանձնաժողովի առաջիկա անելիքներից մեկը, հասկանանք, թե իրականության մեջ մենք ում որտեղ կարող ենք ընդգրկել։ Միաժամանակ, երբ որ խոսում ենք իմ առաջարկի մասով, կապված նրանց կենտրոնական ապարատում ընդգրկվածություն ապահովելու մասով, ես ինչու եմ ավելացրել այնտեղ Պաշտպանության նախարարի հրամանով սահմանված կարգով, որտեղ դա միայն չի ենթարկվում, օրինակ, գլխավոր շտաբում կամ Պաշտպանության նախարարությունում օգնականի ինչ-որ կարգավիճակնում, ռեֆերենտ կլինի, համզար կլինի կամ մեկ այլ տարբերակով կլինի։ Օրինակ, կարող է դա լինել որևէ համակարգում հակաօդային պաշտպանության համակարգ կլինի, կարա լինի թիկունքի զորամաս նկատի ունեմ նյութապահովման զորամասերը, որտեղ օրինակ ենթադրում է պահակապարետային ծառայություն օրինակ, այսինքն էֆեկտիվություն, անհրաժեշտություն ըստ իրավիճակի։ Մյուս կողմից սա որոշակի նաև կոնսենսուսային ես տարբերակ էի դիտում, որովհետև քանի որ դուք ձեր նախագծով նաև սահմանում եք հնարավորություն այն մարդկանց համար, ովքեր կարող են ընտրել ծառայությունը, սա որոշակի միջանկյալ տարբերակ էր, մի կողմից անվտանգություն ապահովելու շարուններին, մյուս կողմից նաև նրանց ընդգրկվածությունը զինված ուժերում դիտարկելու մասով։ Կրկնում եմ, սա միայն խնդիր չէ որևէ սենյակում նստելու և ֆորմալ ինչ-որ բանում ներգրավելու համար։ Ես համոզված ասում եմ, ինքս տեսնում եմ, գիտեմ, հողի վրա, այսպես ասեմ, տեսել եմ տեղեր, որտեղ կարող ենք այս խմբի համար ապովել և նաև այն խմբի, որոնք այսօր առողջական հիմքերով ազատվում են, բայց իրենց ինտելեկտուալ մտավոր կարողություններով կարող են զինված ուժերի համար օգտակարություն ապահովել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն